Մենք ժամանակ չունենք, դրա համար այս ֆիլմը պետք է ոչ միայն դիտեք, այս ֆիլմը պետք է նաև տարածեք, որ բոլոր ազգերն ու ցեղերը իմանան։ Ես շատ կարճ եմ խոսում, որպեսզի ձեզ պարզ լինի։ Եվ տեսնում եմ, որ առաջի երկու ֆիլմերը ձեզ հետաքրքիր չէ։ Եթե ասեի, որ Նիկոլը 10 կիլոգրամ վերմիշել է տալու բոլորիդ, հիմա այդ ֆիլմը 1000 անգամ դիտել եք և կգտնեիք միջոց, ինձ գտնեիք, թե բա ինչի չի տալիս։ Բայց սա ոչ միայն ձեր, ամբողջ համայն հայերիս, ամբողջ աշխարհի մարդկության հարցն է։ Եվ այդտեղ միևնույն ժամանակ մենք, եթե մենք չլինեինք միայն իրենք, կարող էինք չանհանգստանալ, բայց առաջին փորձը մեր վրա են կատարում և այս ֆիլմը կբացատրի ամեն ինչ, թե փուլ է փուլ իրենք ինչեր են կատարել։ Ամեն մասի, ամեն, այս ամենի մասին, վերջին մաս, ամեն մի հարց ունի մեկ պատասխան։ Նախ, երեք ստացած երեկոյան իմ լուրի մասին խոսեմ, այստեղ Արցախը վերջնականապես ոնց հանձնեցին։ Սկզբում Արցախը հանձնեց սա պայմանավորվելով սրանց հետ, միևնույն ժամանակ և Նիկոլը պայմանավորվելով սրանց հետ, որ Ալիևը առաջարկում է մեզ լավ գումար, բացի դա, նաև Արցախին հանգիստ կթողնի և միևնույն ժամանակ կտա միջանցք։ Բոլորն էլ կարող են դա ասել, որ սրանց բոլորին Նիկոլը դա ասել է։ Երկրորդը, երբ որ Արցախը բլոկադայի մեջ էր և որից հետո այս տարի Արցախը դատարկվեց, այդ ժամանակ Նիկոլը նաև սրանց հայտնել էր, որ Ալիևը մարդ կուղարկի և ամբողջը կվաճառեք նրանց։ Կվաճառեք նրանց, Արցախին հանգիստ կթողնի, միայն նրանց ջրային մասն է հետաքրքիր, էլեկտրային էներգիա և ջրային մասը, քանի որ Ադրբեջանը տարապում է ջրի պակասից։ Եվ սրանք այդ ամենը վաճառելուց հետո, հաջորդ քայլը նաև սրանք ստացան հրահանգ, որ պետք է հանձնվեք, որպեսի հայերը ոչինչ կասկացեն, կգնաք իբր Բաքվի բերդը և դրանից հետո ազատ կարձակվեք, կգտնենք միջոց ձեզ ազատ արձակելու։ Հենց այդտեղ սրանց խաբեցին, և այսօր Ալիևը ունի մեծ ալիբի, որ ամբողջը նա գնել է, նա ունի փաստաթղթեր, որ գնել է, և այսօր սրանք երկուսով և մնացածը, որ նենիմ ընգած փորձում են, որ մենք վերանանք, իսկ իրենք փախչեն Հայաստանից, պատճառը հենց դա է, քանի որ իրենք կտոր ամեն ինչ, նույնիսկ տնետուն ամեն ինչ վաճառել են Ադրբեջանի, սա ամեն ինչ վաճառել է Ադրբեջանի, և այն, որ Սամոն փախավ, կարողացավ անցնի, Սամոն չկարողացավ անցնի, Նիկոլը Ալիևին խնդրել էր սրանց բոլորին բերդերը նետեն, Սամվելին բաստող են, որովհետև Սամոն գրզոն իր ընտանիքի անդամներն են, և ընտանիքի անդամներին, քանի որ ինքը շիզոֆրենիա է և զբաղված է, Աննային դոպող և միևնույն ժամանակ նաև Աննայի հետ մեծ կապեր ունեն, Նիկոլի մեծ աղջիկը գրզոից է և այլը, և Սամոն էլ մտավ նույնպես նրանց ընտանիքը։ Ոչ թե Սամոյին թուրքերը չէին նկատել, այլ Սամոյին Նիկոլի հրահանգով Ալիևը հրահանգել էր, որպեսի բաստողն էին։ Իսկ մնացածին տարան, որպեսի նաև նրանք ոչ թե միայն դա վաճառեն, այլև իրենց ունեցած գումարները փոխանցեն Նիկոլին և Ալիևին, և միևնույն ժամանակ ստորագրեն բազմաթիվ կեղտոտ փաստաթղթեր, միևնույն ժամանակ նաև սա։ Այդ ամենը, եթե կցանկանաք, կլինի ավելի պարզ ֆիլմ, բայց բոլորին էլ սա հայտնի է, սա փոքր հարց է, և այս փոքր ժուլիկների կատարած այս արգու վաճառքով եկեք չզբաղվենք, քանի որ սա արդեն կորցրած է, մենք մտածենք, որ ինչպես այս մի կտորը փրկենք, որը դեռ հնարավոր է փրկել։
Ինձ հարցեր են տվել տղաների միջոցով, թե կարող ենք փրկել Հայաստանը, թե չէ, եւ Հայաստանը փրկելու համար մենք պետք է աշխարհը փրկենք։ Եթե մենք աշխարհը չփրկենք, մենք Հայաստանը չենք կարող փրկել։ Դրա համար Հայաստանի փրկությունը կախված է, թե ինչպես մենք կարող ենք աշխարհին տեղյակ պահել, աշխարհին փրկել, որպեսզի նաև դրա միջոցով կարողանանք նաև մեզ Հայաստանը փրկել, հայերիս փրկել, եւ ասնենք առաջ կտոր-կտոր ամեն ինչ դիտարկենք, որպեսզի ամեն ինչ ձեզ պարզ լինի, ամեն ինչ հասկանաք։ Իսկ սա այստեղ էս ովքեր որ ունեցել են թեկուզ թաղապետի ինչ որ սրանց ժամանակ, մինչ օրս Հայաստանում, Լևոնից մինչ օրս Հայաստանում ինչ որ միտեղ գործեն եղել, ապա բոլորն էլ մեղավոր են, բոլորն էլ կուտ են կերել, բոլորն էլ այդտեղից փայ են կերել, եւ երկիրը տանելով կործանման, ես միշտ ֆիլմերում նշել եմ եւ ասել եմ, Հայաստանի փրկությունն է սրանց ոչնչացնել, արդյունաբերությունը չքայքայել, եւ Իրան, այլ երկրներ, Կանաղվանստան եւ այլն աֆրիկական երկրներ արտադրանք տալ, նրանց վաճառել, մինչեւ օրս այս արդեն նոր հաստոսները դուրս կգային, որոնց շնորհիվ հայերս լավ էլ կարող էինք ամեն ինչ արտադրել։ Եվ այն հարցը, որ բայրակթարները կրեցին Արցախը, բայրակթարները Արցախը չկրեցին, բայրակթարները դա 4.5 մինչև 5-րդ սերնդի ամերիկական անօթաչու թռչող սարքեր են, որը հավաքում են Թուրքիայում, բայց բոլոր սարքերը դրանք ամերիկական, կանադական, անգլիական, ֆրանսիական սարքեր են։ Այնպես որ եթե մենք ցանկանում են ոչնչացնել, ոչ թե պետք է փտրել ոչնչացողին, որը որ ձեռք է բարձրացնում վրդ, այլ ով է պատվերը տվել եւ ներսից մեզ ով է դավաճանել, այդ երկուսը եթե մենք հաղթահարում ենք, մենք հաղթահարում ենք ամեն ինչ։ Եթե մենք հասկանում ենք, որ պատվերատուն Անգլիան է, իսկ ներսում ծախված ոչ հայ, հայ եւ այլ սրիկաները սրանք են, ապա սրանց վերացնելով դրսի հարվածները այդքան էլ ուժեղ չեն լինի եւ կարող ենք ժամանակ շահել եւ փրկել մեր երկիրը։ Ուկրաինայի հարցով այս երկու տական կապիկների նույնպես անգլացիք դրել են Ուկրաինային ոչնչացնելու համար։ Ինչու Ուկրաինային ոչնչացնելու? Ուկրաինայում կա եւ այնտեղ Չեռնոբիլը եւ նաեւ նոր ատոմային էլեկտրակայանը, բացի դա Ուկրաինայում, Ուկրաինան երկրորդ երկիրն է Ռուսաստանից հետո, որը մոտ ժամանակներս նույնպես ցուցադրում է, որ կարողանում է արտադրանք տալ, Ուկրաինան կարող է պայքարել աշխարհի տերերի դեմ։ Դրա համար այս երկու ծաղրածույին դրեցի, որպեսզի Ուկրաինան հողին հավասարեցնեն, որպեսզի Ուկրաինան չկարողանա ոտքի կանգնել եւ փրկել եւ իրեն եւ այլ երկրներ այդ կեղտոտ տականք անգլացիներից։ Այժմ մանրամասը ամեն ինչ, այս կռիվները դրանք դրա համար է, ոչնչացման համար է իրենց թշնամիներին։ Նախ նրանք, երբ որ 75-ական թվականներին կարողացան արդեն միկրոտեխնիկայի միջոցով հասնել հաջողությունների, իսկ Ռուսաստանին Սովետական Միությանը դրդելով մակրոյի, ինչ կատարեցին, նաև նրանք պետք է կատարեն նա, որը իրենց փրկության համար է, եւ իրենց ծրագրերը, երբ որ անգլիացիք իրենց ծրագրերը կազմում են 1000 տարվա 500, 100,
մեկ տարվա, 10 տարվա, մեկ ամսվա, մեկ օրվա, ամեն ինչ նրանց մոտ ծրագրավորված։ Եվ եթե մենք դիտում ենք սոց երկրները, ապա մենք այստեղ տեսնում ենք, որ այսքանը Ռուսաստանից նրանք խլեցին։ Եվ սոց երկրները, եւ միևնույն ժամանակ նաեւ հանրապետությունները խլեցին։ Սա այս երկուսը միասին Եվրոպայից ավելի մեծ է, եւ այդքանը մի Գորբաչովի կեղտոտ խաղի միջոցով տվեցին աշխարհի տերերին։ Եվ Ռուսաստանի հետևը բացեցին, բացի դա Ելցին, նույնիսկ Պուտին, բոլորը իրենց ցեղածը վաճառում նվիրում էին անգլիացիներին։ Երկրորդը՝ ազատ շուկա։ Դուք ինքներդ կհիշեք եւ գիտեք, որ Հայաստանում բացի պետական գործարանները նաեւ կոշիկ էի կարտադրում այլ տարբեր բաներ, եւ որը մի բա սկսեց կանգնել, կանգնեց նրա պատճառով, քանի որ ազատ շուկա ստիպեց Անգլիան աշխարհին, ազատ շուկայի պատճառը նաև, որպեսզի եվրոպական երկրները, հատկապես սրանք, այսպես բոլորը, լինեն ոչ մրցակցության մեջ հաղթող, Թուրքիային և Չինաստանի առաջին հերթին։ Եվ հենց այդ երկու երկրների արտադրանքներն էր վաճառվում Եվրոպայում մասսաների համար։ Եվ երբ որ շորեղեն, կոշիկ, մանր, ապարատուրա և այլն, ապա այս երկու երկրներն էր։ Եվ ես եվրոպական երկրներից մեկի, որ այսօր այդ եվրոպական երկրի ղեկավարն է հանդիսանում, ժամանակին հարցրեցի, այդ ժամանակ ընդդիմություն էր, որ ինչի՞ չեք ձեր երկրում նաև զարգացնում, նաև ինչը բերում եք Թուրքիայից կամ Չինաստանից։ Ասես թույլ չեն տալիս, հրահանգել են, որ ոչ մի բան չպետք է արտադրեք, բացի դա, Թուրքիայում երեխաներն էին կարում, Չինաստանում մեկ ամամ բրինձով ամբողջ օրը աշխատում, իսկ Եվրոպայում պետք է նրանց համար 500-600-ից ավել միայն ապահովագրություն վճարեին։ Եվ մրցակցության մեջ հավասար չէին այս երկուսին Եվրոպան, միևնույն ժամանակ Ռուսաստան և սոց երկրները, հանրապետությունները, դրա համար արդյունաբերություն, հատկապես թեթև և միջին արդյունաբերություն բոլորը լխկեց այստեղ։ Սա նրա համար կատարեցին անգլիացիք, որպիսի ընչազուրկ և անընդունակ դարձնեն մարդկանց, և արեսներ, արվեսներ և այլն գիտություններ արանքում մարեն ժամանակին և չունենան հնարավորություն նորից ստեղծելու այդ ամեն։ Բացի դա, բացի ազատ շուկան, միևնույն ժամանակ ֆինանսական կրիզիս, և ֆինանսական կրիզիսի ժամանակ աշխարհի լավագույն ֆինանսիստները Անգլիայի թագուհուն հայտնում են, որ չկարողացանք ֆինանսական կրիզիսը լավ կատարել, ճեղքեր է տվել։ Այսինքն ֆինանսական կրիզիսը ինչ կատարեց։ Քանի որ մետաղների բիրժան, համաշխարհային բանկը գտնվում է Անգլիայում, նրանք մետաղների արմատուրի գինը բարձրացնելով, տների գինը բարձրացրեցին և տների գինը աշխաբաղշական գների։ Հետո շվեցարական ֆրանկի գինը իջացրեցին, մարդիկ գնեցին, որից հետո կրկնակի բարձրացրեցին, և մարդիկ արդեն թանկացած տունը գնելով հնարավորություն չունեին այդ տան մնացած կրկնակի արժեքը վճարելու։ Եվ այս սրիկայությունների միջոցով
մարդկանց անընդհատ հիվանդություն ստրեսի մեջ պահելով ամբողջ աշխարհով մեկ, որից հետո այս ամենը իմանալով և Սիրիական պատերազմ առաջի հերթին Սադամին, Իրաքը, Քուվեյթի իբր հարցով Սիրիա և այստեղ այս բոլոր երկրներին շարքի ցանելով, որպեսզի դիմադրություն չլիներ իրենց դեմ, ինչ կատարեցին, միևնույն ժամանակ նրանց մոտ զարգանում էր նորագույն տեխնիկա. Նորագույն տեխնիկա և տեխնոլոգիան, արհեստական ինտելեկտը և ռոբոտն է։ Եվ երեք ինձ հայտնեցին, որ միայն Ամերիկայի Միացյալ Նահանգներում 7000 արհեստական ինտելեկտով ռոբոտներ է արտադրվում, մարդու լրիվ տվյալներով, որոնք պատրաստվում է մոտ ժամանակներս օգտագործման մեջ դնեն տարբեր բնագավառներում, բայց հիմնականում բնագավառը դա կլինի ոստիկանություն տարբեր երկրներում, որը փորձում են Անգլիայում, որից հետո էլ Նիկոլին պետ չեն լինի, այդ օրինակի համար 23000 30000 ոչխարները կդնեն դրանց, և մարդիկ ճիշտ լինեն, սխալ լինեն, երկաթով կհարվածեն, մարդիկ տեղում կմահան։ Եվ ինչն է պատճառը? Ցանկացած բնագավառում, նույնիսկ գյուղատնտեսության մեջ, նրանք ավելի լավ են աշխատում, քան մարդիկ։ Այստեղ ինչի նրանք առաջ են գան, սա ծրագրավորել են 30-ական թվականներին, քանի որ Միացյալ Նահանգներում բնակվող ճապոնացի գիտնականի արդեն գտած այն նյութը, որը հանդիսանում է, օրինակի համար, եթե վերցնենք այս ռոբոտին և ռոբոտի մաշկը, ապա այդ մաշկը միևնույն ժամանակ ջերմաստիճանային հաղորդման միջոցով շատ արագ լիցքավորում է իրենց մարդկոցները, և նրանք կարող են անդադար անընդմեջ աշխատել, և նրանց փորձը այստեղ ամեն ինչ չեմ ցուցադրում, քանի որ ձեզ սա հետաքրքիր է, նրանց փորձը, որ ամբողջ աշխարհով մեկ կատարվում է, նա որ գյուղատնտեսության մեջ նույնպես նրանք մեծ առավելություններ ունեն մարդկանցից, ավելի արագ են կատարում, չեն հոգնում, ցանկացած պայմաններում են աշխատում, միևնույն ժամանակ նրանց վրա նաև օրինակի համար զամբյուղ է տեղադրվում 2-3 հատ, որը նրանք ավելի հեշտ են տեղափոխում, քան մարդը, այսինքն ամեն մի այդպիսի ռոբոտը փոխարինում են 1, 2, 10, 20 մարդու, և այլևս մարդ նրանց հարկավոր չէ այդքան, սրա մեջ պետք է մանգա։ Եվ մոտենում ենք արդեն այն հարցին, և դուք պետք է այժմ մտածեք այս հիվանդ ազնավորության փոխարեն, եթե նրան փոխարեն լինեիք, ինչ կանեիք, այն ինչ այսօր նա կատարում է, այս հիվանդ տհասը ինչ կատարում է, իր ամբողջ ընտանիքն է հիվանդ, ուղեղի հիվանդ։ Նա է, աշխարում կա 6-7 հնասում, բայց 5.5 միլիարդ մարդ, որին սրանք անվանում են ոչխար, քանի որ Աստված, Ալլա, այդ ամենը ինքն է, այդ երկու գիրքն էլ իրենք են գրել, և օրական նրանք պատրաստում են միայն Ամերիկայի Միացյալ Նահանգների մի գործարանում 7000 ռոբոտ արհեստական ինտելեկտով, բարձր, ամենաբարձր որակ։
Եթե այս ռոբոտները կատարելու են 20,000 մարդու աշխատանք, ինչին են նրանց հարկավոր, եթե դուք եք աշխարհի տերը, ինչի է ձեզ հարկավոր 6 միլիարդ ոչխարը, երբ որ կարող եք կոճակը սեղմել և նա կկատարի ձեր ցանկացած գործողությունը։ Ունեք լուրջ հակառակորդներ, անզինս Ռուսաստան, Իրան, Չինաստան, Հնդկաստան, Պակիստան։ Եթե սրանք չլինեն, ձեր ինչին է պետք նաև հակառակորդ ունենալ մարդիկ տեղադրել, որ սրանց զսկեն, կամ մի օր էլ սրանք քեզնից վերև բարձրանան և քեզ ոչնչացնեն։ Ունեք տեխնոլոգիա բոլորին 100%-ով հսկելու։ Սմարթֆոններ ամեն տեղ տեղադրված, թեկուզ ձեր թաղամասի 5G-ն բոլորի մասին տեղեկություն ունի։ Չունեք բավարար ռեսուրսներ բոլորի համար։ Թեկուզ և ունենաք, ձեր ինչին է պետք այդքան մարդ։ Մեկ ռոբոտը կատարում է 120 մարդու աշխատանք, ծանր աշխատանքների ժամանակ։ Միևնույն ժամանակ ռոբոտային հաստոսները, նրանք ինչ-որ մի սարք են արտադրում կամ մի սարքի մեկ դետալ, նրանք ավելի արագ են կատարում, եթե հաշվենք 80-ական, 90-ական թվականների հետ, մեկ ռոբոտի կատարածը մի ամբողջ գործարանի 30-40 հաստոց, նրա կատարած մեկ ժամվա աշխատանքը մեկ օրում չեն կատարի այդ հաշվարկում։ Ձեզ պետք են միայն մեկ տեսակի ոչխարներ, լսող ու բանող ոչխարներ, մնացածը ձեզ պետք չէ։ Եվ այստեղ ով է այս ամենին հատկապես խանգարում, իհարկե առաջի հերթին Հայաստանը։ Եվ ինչի և ամբողջ Ամերիկայի, Անգլիայի, Եվրոմիության հայտարարությունները, արածները հակահայկական են։ Միևնույն ժամանակ Պուտինը, երբ որ Պուտինը հասկանա և ինքը հետ կանգնի դրանից, ինչպես ասենք Նիկոլը հետ կանգնի, սրանք ասելու են, որ իր լրտեսն է, ռուսներն են սպանելու, կամ Նիկոլին։ Սրանք ասելու են, Նիկոլը մեր լրտեսն է, հայերս ենք սպանելու։ Չասեն, Նիկոլն է Հայաստանը վարի տալ։ Նույնն էլ էստեղ, այժմ գանք ամենակարևոր մասին։ Սա այն քարտեզն է, որի համար այսօր ոչնչանում է Հայաստան։ Ինչն է էստեղ պատճառ։ Եթե դուք ցանկանում եք լիակատար տեր լինել, ապա եթե ձեր հակառակորդը ունի ատրճանակ, ապա դուք պետք է ունենաք ավտոմատ։ Եթե ձեր հակառակորդը ունի ավտոմատ, այսինքն դուք պետք է ունենաք տանկ։ Եթե ձեր հակառակորդը ունի տանկ, ապա դուք պետք է ունենաք ատոմային զենք։ Իսկ եթե ձեր հակառակորդը ունի ատոմային զենք, դուք էլ ունեք ձեր հակառակորդի պատահական գրչացնել, կարող է ընկնի ձեր վրա, ինչքան էլ ցանկանաք, չցանկանաք, հնարավորությունները 90-10 է, որ 10-ը կարող են ընկնել ձեր վրա, ձեր հաշվարկներով եմ ասում, աշխարհի տիրոջ հաշվարկներ։ Դրա համար ինչ պետք է կատարվեր, դրա համար սա է ամենակարևոր պահը և ինչ է Հայաստանում այսօր անհետանում աշխարհի երեսից։ Ինչպես նշեցի, նախ Իրաքում, այստեղ ավերածություններ և այլն, հետո այս հյուսիս աֆրիկական երկրներում, Սիրիա, Լիբանան, այսօր էլ մոտ ժամանակներս էլ Իսրայելը սկսեց տեղաբնիկ պաղեստինցիների նկատմամբ, և այսօր 4 տարի է Հայաստանի վրա Ալիևն ու Էրդողանը մատ են թափ տալիս, և քրիստոնյա աշխարհը լուրը, և որ մուսուլմանները քրիստոնյայի վրա մատ են թափ տալիս։ Այս էլ պետք է հասկանալ, հիմա կասեք շահեր։
Այստեղ սրանք կատարող բորենիներն են, շակալները։ Այս շակալների միջոցով կատարում են եւ հայերի սմղում դեպի շակալները, բայց կատարողը իրենք են։ Ինչն է այստեղ պատճառը։ Այստեղ պատճառը այս երկրների ատոմային զենքն է։ Ատոմային զենքն է, բացի Ֆրանսիան եւ Իսրայելը, որոնք իրենց շներն են, ունեն ԱՄՆ Անգլիան եւ այսքան երկրներ։ Եվ դրա համար ինչ պետք է կատարեն, ինչպես սրան ձեռքից վերցնեն ատոմային զենքերը, որպեսզի սրանք էլ դառնան ՉՄՕ, ինչպես Հայաստանն է, մնացածն է, Եվրոպան է եւ այլն, որից հետո կարողանան ամբողջ աշխարհին բերել արդեն նոր աշխարհի, նոր աշխարհը սա է։ Դրա համար ինչ պետք է կատարեն։ Թուրքիան մատեթափ տալիս Հայաստանի վրա, արևմտյան Ադրբեջան է կոչում, այստեղ էլ այս տականքը Պուտին չեղածը լուր նստած է, երբ որ Ռուսաստանին էլ է դա վերաբերվում, ստեղծում են մեծ թուրան։ Ես գծում եմ մեծ թուրանը, նաև մոգոլերի հետ են պայմանավորվել դեռ մեծ բուշի ժամանակ, եվ խնդրեմ, այսպես ստեղծում են մեծ թուրան։ Այստեղ էլ արդեն Սիրիա միրա չի լինի, Հայաստան Վրաստանն էլ հետը մեծ թուրան։ Հարցը այստեղ որն է։ Այստեղ են տեղադրում, այստեղ են տեղադրում, այստեղ են տեղադրում, այստեղ են տեղադրում, այստեղ տեղադրում են, այստեղ եւ այստեղ տեղադրում են այն սարքերը, որոնց մասին կխոսեմ, եթե պետք լինի, որոնք րոպեում կրակում են 2000 տարբեր ռումբեր, բայց ոչ ատոմային։ Եվ Ռուսաստանը տեսնում է, որ իր վրա ռումբեր են գալիս, նա պետք է իր հակաօթայինը միացնի։ Նույնը Չինաստան, նույնը Իրան, նույնը Պակիստան եւ Հյուսիսային Կորեա։ Դրանով նրանք շեղում են եւ ոչնչացնելով հակառակորդի հակաօթային պաշտպանության ռեզերվները հարձակում եւ ոչնչացնում են, եւ միևնույն ժամանակ այստեղից նաեւ հնարավորին հարձակում են, օրինակ Ռուսաստանում տեղադրված են, այստեղ Չինաստանում տեղադրված են իրենց ատոմային զենքերը, այստեղ կամ այստեղ ոչնչացնում են դրանք հենց տեղում, առանց դուրս գալու իրենց շախտերից ոչնչացնում են, քանի որ մեծ մասը շախտերում է միայն Ռուսաստանը 120 ատունի երկրի վրա շարժ։ Ոչնչացնում են դա, ոչնչացնելով դա արդեն ամբողջ աշխարհը իզգո է դառնում իրենց համար, ՉՄՕ է դառնում ամբողջ աշխարհը իրենց համար եւ կառավարելի, եւ հենց այսպիսի ռոբոտների միջոցով սկսում են ոչնչացնել հենց փողոցներում, տներում մարդկանց, վառելով, ավիրելով, ոչնչացնելով, թողնելով այնքան, որքան իրենց պետք է, մոտավորապես խափում են, թե 1 միլիարդ 500 միլիոն մարդ թողնելու են ավելի կեղտոտ աշխատանքների համար, որտեղ հնարավոր չէ ռոբոտը աշխատել։ Իսկ իրենք, իրենց ազգը այժմ մաքուր, իրենց ազգը 360 միլիոն է, խառնուրդ իրենցը 500 միլիոնից ավելի իրենք են, եւ իրենք նստելու են շվշվացնելով ապրեն, եւ ամբողջ աշխարհը այդ նույն իրավիճակի մեջ է։ Դրա համար Թուրքիայի արտահայտած «մեզ թուրան ենք ստեղծում», «մեզ թուրանը» դրա հետ ոչ մի կապ չունի։ Հարցը նա է, որ ատոմային զենքերը կարող են պայթել հենց իրենց տարածությունում, Անգլիայում, այստեղից, եւ սրանք ԱՄՆ-ում, եւ այլն, եւ այլն։ Բացի դա,
Ռուսները մի շատ հետաքրքիր լավ քայլ են կատարել։ Սովետի քանդվելուց հետո Ռուսաստանում ստեղծեցին 160 ատոմային դիպլոմատներ և նրանք անհետացան։ Նրանց մի մասը գտան, մի մասը չեն գտել։ Հենց նաև դրանից են վախենում։ Դրա համար, եթե ինչպես Հայաստանում Ադրբեջանն է, իբր հարձակում Հայաստանի վրա հայերը Ադրբեջանից են պաշտպանում։ Այստեղ էլ Ղազախստանն ու Մոնղոլիան են հարձակվելու Ռուսաստանի վրա, Ռուսաստանը սրանցից է պաշտպանվելու, ոչ թե պաշտպանվելու է Անգլիայից կամ ԱՄՆ-ից։ Դրա համար ճիշտ հասկացեք, թե ինչի համար են մեզ այստեղ վերացնում առաջինը, բոլորին էլ մոտ 10 տարի հետո բոլորին էլ ոչնչացնելու են։ Բայց առաջին հերթին, քանի որ հայերս նաև կարող ենք շուտ գլխի գցել աշխարհին միավորել, հենց այդ պատճառով էլ առաջին հերթին հայերիս դրել են այսօր ամենանվաստացուցիչ ձևով ոչնչացնում են։ Սա է, հիմնականը սա է։ Եթե սա էլ չեք հասկանալու, ուրեմն տխմարեք։ Այսքանը պետք էր հասկանալ, թե ինչի համար, որից հետո, ինչպես նշել եմ մի քանի ֆիլմում, հենց Մետաքսի ճանապարհը ռոբոտներն են հիմնականում, Չինաստանն էլ է մեծ քանակի անգլիացիների համար արտադրում ոստիկանների իբր։ Կաշխատեն ռոբոտները, կտեղափոխվեն, որտեղ ինչ պետք է, որից հետո էստեղ կթողնեն օրինակի համար 100 միլիոն չինացի, 1 միլիարդի փոխարեն, լավագույն մասերում իրենք կապրեն, կհսկեն, չինացիք էլ կլինեն նրանց ոտքեր լվացողը, ինչպես եղել է մինչ օրս, այդ նույնն էլ կկատարվի։ Իսկ մնացածը կաշխատեն ռոբոտները, քանի որ ռոբոտները ոչ հաց են ուզում, ոչ քնելու տեղ են ուզում, նրանց կարող են գիշերը, նույնիսկ գիշերն էլ կարող են աշխատել, այլ աշխատանք կատարել, իսկ մարդկանց համար հաց է պետք, տուն է պետք, և այլն, և այլն, և այլն։ Սա է, որ սրանց հիվանդ ուղեղը մտել է, և նրանք այսօր գնում են սրան։ Եվ հայտարարելով գլոբալիստներ, ես ինչներ են, ինչներ, այդ բոլորը նույնպես խաբերություն է։ Գլոբալիստն էլ ամեն ինչն էլ իրենք է։ Եվ էստեղ, եթե իրոք Պուտինին համարում եք, որ նա լրտեսությունից հետո կարող է լավ բան անել կամ այլ ազգերի ցեղերի, գոնե Իրանին բացատրեք, Իրանը դրանից հետո բացեի բաց կխոսի աշխարհի հետ։ Պետք է աշխարհին ապացուցել սա, որ նրանք չեն թողնելու, բացի Անգլիան, նույնիսկ թագավորական երկրներ, Շվեդիա, Նորվեգիա չեն թողնելու, Նորվեգիա, Շվեդիա չեն թողնելու, Դանիա և այլն չեն թողնելու, բոլորին են դարձնելու ստրուկներ, և իրենք արդեն բացարձակ աստված երկիր մոլորակում։ Այսքանը։ Եվ ինչի ես Հայաստանին մոռացա և միանգամից մեծ հարցի անցա։ Մենք այս մեծ հարցի մի փոքրիկ արահետ ենք, որ այս փոքրիկ արահետը բացելուց հետո և մենք լինելով նաև արարիճask մեզ ոչնչացնելուց հետո, այստեղ արդեն գլուխ բարձրացնող ազգեր չեն լինելու։ Եվ սա հենց այն խաչմերուկն է, այսքանը, այսպես։ Որտեղից նրանք ոչնչացնելու են իրական ատոմային զենք ունեցողներին։ Իսկ եթե ատոմային զենք չունեն, տանկերով պետք է հարձակվեք, կամ սովորական ռումբերով պետք է հարձակվեք անգլիացիների կամ ամերիկացիների վրա, նրանք տեղում բոլորիդ էլ կոչնչացնեն։ Սա է։ Եվ սա պետք էր հասկանալ, և պետք է հասկանալ աշխարհի ցանկացած մարդ, ցանկացած մտածող անձնավորություն։ Իսկ նստել եք, լոլոներ եք կարդում, սա այսպես ասեց, Բլինքենն էս ասեց,
Ես ինչ սենատորն են, ասես թե Բլինքենն էլ բոլոր սենատորներն էլ Ամերիկայի բոլոր պրեզիդենտները բացի որոնց սպանել են անգլիացի, մնացած բոլորը դրանք անգլիական լրտեսներ են, ինչպես նաև աշխարհի Չինաստանի ղեկավարներն էլ, Հնդկաստանի ղեկավարներն էլ, կամ նրանց վասալը պետք է լինես կամ ոչ ոք։ Եվ այսօր, եթե ես ասում եմ, արդեն ինչ պետք է արվի, պետք է արաբական երկրները, աֆրիկական երկրները, ասիական բոլոր երկրները, որքան հնարավոր է նաև օրինակի համար եվրոպական երկրներ միավորել, ամեն ինչ թարգել Անգլիա, Ամերիկա, Կանադա, Մանադա դրանց հետ, միավորվել և ստեղծել մի նոր երկիր, և նաև հնարավոր է պարզել սամանները, ճշտել և ապրել ինչպես սովետական միության ժամանակ, այլ ճանապար չկա և Հայաստանը, և աշխարը փրկելու։ Այս ֆիլմը հիշեք, հատկապես վերջին այս 10 րոպեն կտեսնեք, որ ովքեր սաղ կմնան, կենթանի կլինեն, կտեսնեն, որ սա է ճշմարտությունը։